Հայություն ջան, ժողովուրդ ջան, մեռնեմ ձեր կյանքին։ Ուրեմն Palm Springs-ում Գարիկի մոտ եմ եկել։ Եկել եմ, ուզում եմ մի հատ տուն նայեմ, որ հետո գամ հանգստանամ, ասենց տեղ դրախտ, դրախտ։ Հիմա գնանք մի հատ Արոյին տենանք, հələ մի րոպե, Բալուշի գեր։ Ոնց ես, ախպերս։ Լավ, հələ մի հատ սա կամերան թեքեմ, որ տենաս, էլի, մի հատ բան եմ ուզում հարցնեմ։ Ախպերս, ուրեմն նայ, եկել եմ, ասում ես, արի լավ տուներ կա, չէ՞։ Ուժեղ տներ ունենք ու գժոտ սարքած է, ես էլ համաձայն եմ, բայց դու կամերան ինձի պայ, էլի, քեզ նայ, ախպերս, ահա։ Հիմա ուզում ես տունը տենամ։ Okay, այս տունը բայց չես կարա տենաս, ապեր։ Ոչ չեմ կարող։ Ախպերս, դենա որ նախօրոք չէիր ասել, մարդ կա մնացող։ Հիմա չեմ կարա։ Լավ, էդի գլուխս մի հարթուկ։ Հիմա ես այս տուն ուզում եմ նայեմ, որ ժողովուրդ իմանա, որ Գարիկի մոտ օրոց ես հերվից մեկը նայում եմ, աչքես ծակում են քալում։ Չէ, հարց չկա, լավն է, բայց հիմա նայ, արի սենց հասկացի, չէ, չէ, մարդիկ մնում են ջոգիր, ասենք ընկերուհիներով, ես չեմ կարա ասեմ։ Հայ չէ։ Հա, հայ են, բայց ես ցավը տանեմ, արի։ Արի։ Հա ջան, привет, Նար ջան։ Նորմալ, ջան, դու ասա։ Նայեցեք, էլի, կարամ մի հատ տուն նայեմ։ Չէ։ Ախպեր, բասիր կանանք մտ գնանք նայենք։ 2 ժամ քշե եկել եմ։ Չէ, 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 ձեր չկա։ Չէ, չես ասել, որ չէ, չեք կարա, որովհետև ընկերուհիներով եմ։ Հա, ես ձեզ ճիշտ ասած ճանաչում եմ։ Դա ճաշակով ես, դա արդեն հասկացա։ Մի վայրկյան, հա։ Ես ուզում եմ ուղղակի մի հատ տեսնեմ, ես Յուրան եմ։ Հա, շատ հաճելի։ Հա, ես մի հատ ուզում եմ տեսնեմ, որ այս ամեն ժողովուրդը շատ մարդ ուզում է հանգստան։ Մենակ մի հատ նայեմ տենամ ոնց է մարդիկ իմանան, Մի հատ մի րոպե ստոպ, էլի, Գարիկը տեղյակ է, ասենք ոնց Հա, կարող Գարիկը տեղյակ։ Այսինքն տեղյակ է, որ դու պիտի գաս, ասենք ես ընկերուհիներով, աղջիկներով, դու տենց տղեկով գաս տենց։ Տղեկով չէ, ես մենակ եմ այդ նայում։ Այսպես ժողովուրդը գալիս է։ Ժողովուրդը գալու է, որ դու ցույց տա, որ մարդիկ գան մնան։ Մտքո բան անում, կռիվ անում։ Որովհետև ասենք մարդու տուն ես եկել, բանը, ինչ կապ ունի հայ ինքը, մի կրակը չի կնգե։ Հա մի հատ մի վարկ ախպերս ասեցիր կարաս գաս Ապա այսօր այս տունը չէ։ Արա ախպերս, բա ինչ անեմ ես մարդկանց ասել եմ որ գան ընկեր։ Չէ, չէ, այսօր բացառվում է այսօր։ Չես ասում, չես կարա։ Չէ, բա հիստերիկը դու ես, ես հիստերիկ եմ, դեմքից նայես, հիստերիկ եմ։ Որտեղ դու ինչ ճանաչում ես։ Լավ, լավ, մի րոպե, Նար, հələ մի րոպե։ Չէ, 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 Յորջան, հələ սպասի։ Աղջիկներ կա մտի տակալ բան կանգնած գալ դու կում նայ։ Չէ, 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 ոչ ոք չի մտնում, ոչ ոք չի նայում, Յորջան, հələ մի րոպե, համբերի։ Չի կարա մտնի։ 100% չի կարա, գնա ասեմ էսա, սպասի, սպասի։ Ո՞ն են անում։ Հայ ես, հայ չես, իմ նման հայ ելնես։ Գիժեն ընկեր, արի ախպեր։ Չէ, ախպեր, քե։ Արի, արի, արի ախպեր, արի, արի, ինչ արի, արա։ Նաչառու ախպեր։ Ապա նառն է, բայց հիմա նայ այստեղ հարցը որն է։ Բայց մարդիկ հանգստանում են։ Ինչ ասի ընկեր։ Տարբերակ չկա մտնելու։ Արա ընկեր, արա ջան, էս ով էր, արա ընկեր, արա։ Արի, արի, ախպերս։ Էս ինչ ախպեր, էս ինչ է։ Հիմա նայ։ Հələ մի վայրկյան էլ ես նայեմ ստե ախպեր։ Արա, որ էս ինչ, ախպեր, էս ինչ տուն է։ Լսի պատմեմ։ Էսի Գարիկի մյուս տունն է։ Ստոպ։ Էսի Գարիկի տունն է մյուս։ Հա, բա ում տունը պետք է ելնի։ Ընկեր, բա խետարար գցիր այդ գելի բերանը դու ինձ ընկեր հավայի բռնես ջրեց։ Էս տարավ հավայի գցես դրա ձեռը։ Ախպեր, էս։ Հավայի կին Պրոստը արդեն չգիտեմ, քեզ ասեմ որ մի հատ էլ տուն կա, պրոստը այնտեղ էլ տղերք են մնում, այնտեղ պրոստը մտել եք ջրել չեք Ախպեր, հիմա ստեղ ընկեր լավ է, ախպեր, հավայի բռնեց, հետո վրա հիստերիկը։